Իրադարձային օրն ամփոփել է Ֆորտունայի մոլորակ լրատվականը, մայր եթեմ լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյան եմ, բարև ձեզ։ Աշխատանքային այցով Լոռու մարզում էր արտակարգ իրավիճակների նախարար Դավիթ Տոնոյանը, Ճապոնիայի միջազգային համագործակցության գործակալության նախագահի և Հայաստանի Հանրապետությունում Ճապոնիայի դեսպանի, ինչպես նաև Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի հետ, վերջինս եղել են Սպիտակում հարգանքի տուրք մատուցել երկրաշարժի զոհերի հիշատակին։ Այցի այլ մանրամասներն առաջարկվող ռեպորտաժում։ Ընտանեկան միջավայր շփում ինքնուրույն որոշումներ կայացնելու հնարավորություն ու աշխատելու կարողություն գլխավորը ներառում։ Սա այն կարևոր բաղադրիչն է, որն արդեն մի քանի ամիս իրականություն է դարձել Սպիտակի հոգեկան առողջության կենտրոնում։ Նախարարին մարզի ղեկավարն ուղեկցեց կենտրոն, վերջիններս ծանոթացան ստեղծված պայմաններին։ ԽՆԱՄ հասարակական կազմակերպության նախագահ Վահագն Մաշինյանը հյուրերին ծանոթացնում այն մասին, որ 1 տարի գործող ծրագիրը իրեն արդարացրել է, սակայն ֆինանսավորումը սեպտեմբեր ամսից կդադարեցվի։ Տարբեր հոգեբուժական հազատություններից են այս կենտրոնի շահառուները, Արտենիսից, Սևանից։ Ստեղ ունենք սոցիալական աշխատողի, հոգեբանի խորհրդատվություններ, ունենք խորհրդատու բժիշկ, որը հաճախում է։ Կենցաղն ապահովում փորձում ենք, որպեսզի կարողանան ինչ-որ ինքնույնություն ունենան որոշակի, սկսած սոցիալական թեթև հմտություններից, մինչև իրանց նպաստների կամ ունեցած մոտիկ գումարի կառավարումը, որպեսզի հետագայում կարողանան հնարավորության պարագայում, եթե ուտեվանի խնդիր չունենան, նաև ապրեն իրանց ընտանիքներում։ Կենտրոնում ակնկալում են պետական ֆինանսավորում, քանի որ կատարել են ֆինանսական վերլուծություն և պարզել, որ այն գումարով, որը պետությունը տրամադրում է նմանատիպ հաստատություններին, այդ միջոցներով հնարավոր է գործող ծառայությունները շարունակել մատուցել հենց այս հարկի տակ։ Բանակ դա, որովհետև խոսքը արդեն գրում է կոնկրետ մարդու ու կոնկրետ մարդկային ճակատագրերի մասին, պատկերացրեք, չի երկարացվում, ինչ ենք անելու, նորից վերադարձ, այդ դեպքում ես մի տարին գուցե ավելի լավ չլներ իրանց կանքը։ Պետական կառույցներից ակնկալիքի հույսով հնարավոր տարբերակների աջակցության առաջարկով կենտրոնի տնօրինությունը դիմեց նաև արտակարգ իրավիճակների նախարարին։ Դավիթ Տոնոյանը նշեց, որ որպես խոցելի խավի աղետների ռիսկերի նվազեցման ուղղություն, նախարարությունը հնարավոր է ծրագրեր իրականացնի այստեղ։ Խոցելի խավը իրանք Սպիտակի ավերիչ երկրաշարժի և 2011 թվականի արևելյան Ճապոնիայի մեծ երկրաշարժի զոհերի հիշատակին նվիրված խաչքարերի մոտ հյուրընկալում են ճապոնացի հյուրերին։ Սպիտակում են Ճապոնիայի միջազգային համագործակցության գործակալության նախագահ Հայաստանի Հանրապետությունում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպանը։ Այն նախարարությունը Ճապոնիայի միջազգային գործակալության հետ համագործակցում է արդեն 10 տարի, իրականացնելով բազմաթիվ ծրագրեր, որոնք նպաստում են մեր երկրի աղետների ռիսկերի նվազեցմանը և նախագահի այցն ավելի կսերտասնի գործակալության հետ արդյունավետ համագործակցությունը, իր խոսքում նշում են նախարար Տոնոյանը։ Մեզ առակենսական խնդիրը աղետների ռիսկերի նվազեցման և նրանց հետևանքների կանխարգելման ուղղությամբ ջանքերի գործադրումը։ Խորհրդանշական է, որ մենք հարգանքի տուրք ենք մատուցում Սպիտակի 1988 թվականի և երկրաշարժի և Ճապոնիայի 2011 թվականի աղետի զոհերի հիշատակին։ Ինչպես Ճապոնիան, այնպես էլ Հայաստանը երկրաշարժապտանք երկրներ են։ Սպիտակյան երկրաշարժը օրերին աղետյալ Հայաստանի բրդության ձեռք բերեցին բազում երկրներ։ Իրանի մարդասիրությունը սահմաններ չունի։ Եվ հիմա այդ պայքարները ևս պատրաստ են արձագանքելու ուժադակելու այն երկրները։ Դերևս 2010 թվականին Ճապոնիայի կառավարությունն արտակարգ իրավիճակների նախարարությանը նվիրաբերել է 28 միանգամայն նոր ու ժամանակակից հրշեջ մեքենա, իրականացվել է Հայաստանի Հանրապետությունում սեյսմիկ ռիսկի գնահատում։ 2016 թվականին Ճապոնիայի կառավարություն նախարարությանն է տրամադրել նաև 6 նոր ավտոմեքենա, որոնք արտակարգ իրավիճակներում ծառայում են որպես շարժական կառավարման և հոգեբանական օգնության ցուցաբերման կետեր։ Ճապոնիան նույնպես մի երկիր է, որին բնորոշ են հաճախակի երկրաշարժները։ Սպիտակի երկրաշարժից հետո Ճապոնիայի միջազգային համագործակցության գործակալությունը 31 հոգուց բաղկացած անձնակազմ է ուղարկել Հայաստան հրկարարական օգնության թիմ։ Կարծում եմ, դա խորհրդանշում է Հայաստանի և Ճապոնիայի միջև համագործակցության առաջին քայլերը, և այդ ժամանակից ի վեր Ճապոնիան շարունակում է աջակցել Հայաստանին անձնակազմի վերապատրաստման և հրշեջ փրկարարական գույք և ծառայություններ տրամադրելու միջոցով աղետների կանխարգելման ոլորտում համագործակցելով։ Ես սա իմ առաջին այցն է Հայաստան։
Եվ այժմ գտնվելով այստեղ, այս վայրում, որտեղ ահռելի վնաս է հասցվել 1988 թվականի երկրաշարժի կողմից, ես հստակ պատկերացնում եմ երկրաշարժի կողմից կատարված ավերածությունները և խորապես սփում եմ զոհերի համար։ Իքնայք և պարոնայք, շատ շնորհակալ եմ այսօր այստեղ հավաքվելու համար։ Ներկայումս ընթացքի մեջ է սողանքային աղետի կառավարման Երամիա ծրագիրը և դիտարկվում է առաջիկայում Հայաստանի ևս 39 նոր հրշեջ մեքենա և ավտոսանդուղ տրամադրելու հարցը։ Ճապոնացի հյուրերը վստահեցրին, որ համագործակցությունը և փորձի փոխանակումը ամուր հիմքերի վրա է դրված և որ այն շարունակական է լինելու, քանի որ երկու պետություններին էլ երկրաշարժերը բնորոշ են և միշտ պետք է պատրաստ լինել ու զինված։ Հյուրերը բարձր գնահատեցին նաև Հայաստան-Ճապոնիա բարեկամությունը։ Հայերենով բարևելուց հետո Հայաստանի Հանրապետությունում Ճապոնիայի արտակարգ և լիազոր դեսպան իր երախտագիտությունը հայտնեց ուշադրության համար։ Մեր համագործակցությունը սկսել է Սպիտակի 1988 թվականի երկրաշարժից անմիջապես հետո։ Ներկաները ծաղիկներ խոնարհեցին 1988-ի Սպիտակի երկրաշարժի և 2011 թվականին Արևելյան Ճապոնիայի մեծ երկրաշարժի զոհերի հիշատակին նվիրված խաչքարերի մոտ, իսկ այս միջոցառումը խորհրդանշում է հայ-ճապոնական բարեկամությունն ու երկարատև գործունեությունը։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Իտակ։ Լեռու մարզում է եղել նաև աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարարը, ով խոսել է ոլորտի բարեփոխումներից, պատասխանել սոցիալական ոլորտում հնարավոր խնդիրների և փոփոխությունների մասին հարցերին, պարզաբանել նաև դժգոհությունները։ Առավել մանրամասն տեսանյութում։ Հանդիպում վարում են Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարար Արապետրոսյան ու նախարարության սոցիալական աջակցության վարչության պետ Ասղիկ Մինասյանը։ Քննարկմանը ներկա են նաև Լոռու մարզպետանի աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանը, մարզպետանի ստորաբաժանումների ղեկավարներ ու աշխատակիցներ, նաև ոստիկանության, համայնքային ու անչափահասների գործերով բաժինների, կրթական, առողջապահական հաստատությունների, զինվորական կոմիսարիատների, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, մարզի սոցիալական աջակցության տարածքային գործակալությունների աշխատողներ։ Աշխատակազմի ղեկավարը սոցիալական ոլորտում իրականացվող բարեփոխումների շրջանակներում կարևորեց խնդրահարույց հարցերի պարզաբանման նպատակով նմանատիպ քննարկումների անցկացումը մարզերում։ Բվանդակային առումով նպատակը ինտեգրված սոցիալական ծառայությունների մատուցումն է, նշում է փոխնախարարը, պարզաբանելով, որ համակարգի ներդրումը միանգամից մի քանի դրական ազդեցություն է ունենալու։ Աշխատանքի հաջողության գրավականը հիմնական ուղում է վերջին 6 տարիներին։ Մենք նախ թերությունն ենք բարձրացրել, հասկացել ենք, թե ինչու մակայան հարց առանց թարցնելու, առանց որևէ խնդրի նոր փորձել ենք հարցին լուծում տալ։ Նորմալ որակյալ և օբյեկտիվ սոցիալական ծառայության մատուցելու ամենահիմնական պայմաններից մեկը օբյեկտիվ տեղեկատվությունն է, այսինքն ճիշտ տեղեկատվություն։ Այսօր մենք մեր համակարգում ես կան, չգիտեմ, բաներ, խնդիրներ, պրոբլեմներ ունենք, մեծ մասին չի դակավարտ, մեծ մասը կարգված է նրա այդ, որ մենք չենք կարողանում ճշգրիտ տեղեկատվություն ստանալ։ Փոխնախարարը նշում է նաև, որ կենտրոնում դրված է որակյալ ու մաչելի ծառայությունների մատուցման խնդիրը, այս ուղղությամբ էլ արդեն զգալի աշխատանք կատարված է, ու սա անվերադարձ գործընթացը ըստ Պետրոսյանի։ Ինչ խնդիր է լուծում, առաջին հայացքից սա ինքը զուտ որպես մեխանիկական խնդիր, այս ամբողջը բխում է սոցիալական ծառայությունների մատուցման որակի արդյունավետության շահույի համար ավելի հասանելի մաչելի դարձնել այդ ծառայությունները, այս ընդհանուր հավաքարախոսությունից։ Տեսեք, հիմի այն տարածքները, որտեղ արդեն իսկ կան համալիր կենտրոններ, բոլորին հավաքել ենք մի ծածկի տակ, գեղեցիկ վերանորոգված, 4 ծառայությունը միասն, 1 ընդունարան, որտեղ դիմումները տալիս են մեկ պատուհանից, փորձագետները նստած են անհրաժեշտության դեպքում մասնագիտական խորհրդատվություն են տրամադրում և գեղեցիկ հագեցած, կահավորված տեխնիկապես մյուսը։ Եթե նույնիսկ բովանդակային առումով ինքը դեռևս ամբողջությամբ չի սկսել աշխատել, բայց հենց մենակ այս փոփոխությունները արդեն շատ բանի մասին է խոսում։ Նախ քաղաքացին մտնում է, եթե 4 սոցիալական ծառայություն այդ խնդիր ունի, մի հատիվում տալիս է ու միանգամից իրա բոլոր խնդիրները արդեն ընթացք են ստանում։
փոխնախարարը կարևորեց հատկապես կադրերի վերապատրաստման անհրաժեշտությունը, որը կիրականացվի փուլ առ փուլ, գործընթացում ընդգրկելով ոլորտի բոլոր աշխատակիցներին։ Աստղիկ Մինասյանն էլ հանգամանորեն ներկայացրեց միջգերատեսչական համագործակցության կանոնակարգը, հանդիպումն անցավ ակտիվ հարց ու պատասխաններով։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շառնակում ենք թողարկումը Վանաձորի քաղաքապետարանի աշխատակազմի առաջին ընդլայնված նիստին ներկային եղել նաև ոստիկանության, ճանապարհային ոստիկանության, արտակարգ իրավիճակների նախարարության ներկայացուցիչներ, ինչպես նաև համայն քաղաքապետարանի ենթակայության հիմնարկների ղեկավարներ։ Օրակարգում քննարկվել են քաղաքի շուրջ 2 տասնյակ խնդիրներ, դրանց անդրադարձել է իմ գործընկեր Հերմինե Յավրյանը։ Վանաձորի քաղաքապետարանում հրավիրվել էր բաժինների ու ենթակայության հիմնարկների ղեկավարների ընդլայնված առաջին նիստը։ Քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն անդրադարձավ օրակարգային իր խոսքով ցավոտ ու ոչ ցավոտ մոտ 2 տասնյակ ընթացիկ խնդիրների։ Առաջինը հասարակական կարգի պահպանման հարցի շուրջ քննարկումներ, հատկապես երեկոյան ժամերին քաղաքի բանուկ հատվածներում մարդկանց անհարկի կուտակումների եւ ավտոմեքենաների շարժի վերահսկողության ու անվտանգության նկատառումներից ելնելով քաղաքապետը համագործակցության կոչ արեց ոստիկանության եւ ավտոտեսուչների։ Վատ տպավորություն են թողում քաղաք այցելող մարդկանց կամ երեկոյան իրենց հանգիստը հասկացնող մարդկանց համար։ Քաղաքապետը հորդորեց նաև հետևել փողոցային առևտրի և շուկայի տարածքում գյուղմթերքի իրացման կանոնակարգմանը, որպեսզի ծառայությունները մատուցվեն քաղաքակիրթ եղանակով։ Խոսվեց անտարային հրդեհների կանխարգելիչ միջոցառումների և վերելակների տեխնիկական անվտանգության թեմաների շուրջ, թեև վերելակները մաշված են ու դրանց համար դրամական ուղիներ են որոնվում, այնուամենայնիվ խնդիրը օրհասական չէ, նշեց քաղաքապետը, ուստի պետք է առկա միջոցներով լուծել պահպանության հարցը։ Եթե հնարավոր է ավելի ուշադիր լինել եւ կրկնակի թեկուս տեղ հսկողություն սահմանել կամ մի հատ անցնել թեկուս այդ տեղ հսկողություն անցած վերելակներով, որ հետագայում խնդիրներ չունենանք։ Աշխատանքային խորհրդակցության ընթացքում խոսվեց նաև վտանգ ներկայացնող բարձր ու հաստաբուն ծառերի հետման համար հատուկ տեխնիկայի վարձակալության, ճանապարհային նշանների, համապատասխան վայրերում արգելապատնեշների և բազիկների կառուցման, ինչպես նաև անբարեխիղճ չարկատուներին զգուշացումներ ուղարկելու մասին։ Քաղաքապետարանը համայնքի հանդեպ տարիների պարտավորություն ունեցողներին ընդառաջ քայլ է անելու՝ գույքը հարկի պարտքի դույժից ազատելու միջոցով։ Մեկ կամ երկու ամիս ամնիստիա ենք սահմանելու այն մարդկանց նկատմամբ, ովքեր այդ ժամանակահատվածում կբերեն, կվճարեն նախորդ տարիների կուտակած պարտքերը, մենք իրենց հավականով որոշմամբ կազատենք գույքահարկի տուժերից, իսկ դրանք ոմանց համար ահռելի մեծ գումարներ են։ Քաղաքապետ Ասլանյանը բաժինների պետերին հորդորեց քաղաքացիների ընդունելություն իրականացնելիս վերջիններիս ուղեցույցների կամ տեղեկատվական թերթիկների միջոցով իրազեկել օրենքներին և ենթաօրենսդրական ակտերին, որպեսի մերժումները իրենց կողմից անհարկի և կամ այական չդիտվեն։ Նիստի ընթացքում անդրադարձ եղավ քաղաքի կենտրոնական հատվածներում անբարետեր շինությունների, տնակային վաճառակետերի վերացմանը։ Ճարտարապետական բաժնի ղեկավարին հանձնարարվեց հայտարարել, որ ժամկետները սպառվելուց հետո չեն երկարաձգվելու նման կառույցներ շահագործողների հետ վարձակալության պայմանագրերը։ Քաղաքապետը Սուրեն Աբովյանին հանձնարարեց զբաղվել նաև Տավրոս թաղամասում փլուզված պատի հարցով և բնակչին ծանուցում ուղարկել ժամկետի սպառման և տոգանվելու վերաբերյալ։ ՀՀԿ-ների վարչարարության գործում էլ հետևողական աշխատելու հորդոր ուղղվեց աուդիտի բաժնի պետին, մանկապարտեզների համար հարկավոր է մշակել պլանային ուղեցույց և լուծել նրանց բեռնվածության և ֆինանսական ծախսերի օպտիմալացման հարցը։ Նիստի մասնակիցներին ներկայացվեց քաղաքի աղբահանության նոր սուբյեկտը՝ Life ընկերությունը, որը հունիսի 1-ից ստանձնել է սանմաքրման աշխատանքը։ Մոտ 30-40 լարված կետեր նաև ժամանակաշրջանի, դուք դրանց մոնիտորինգը պիտի որ արդեն իրականացրած լինեն, մենք էլ մեր հերթին, քանի որ մենք ֆինանսական խնդիրներ ձեզ համար չենք ստեղծում, մեր պայմանագրային պարտավորությունները կատարում ենք, ուստի ես նաև հորդորում եմ ձեզ ու պահանջում եմ ձեզնից, որպեսզի ձեր աղբանությունը իրականացնեք հավուր պատշաճի և ամենօրյա ամենժամյա ռեժիմով։ Կապված հրատապ ծրագրով նորոգվելիք 3-4 փողոցների շինարարությամբ և վարորդների հարկի կամ անհարկի դժգոհություններով Վանաձորի քաղաքապետը ճանապարհաշինության պատասխանատուին կոչ արեց առաջիկայում արագ վերացնել կենտրոնական փողոցների թերությունները։ Բավական են փողոցներ, որոնք մեր ընդհանուր ճանկերով պիտի լիցքաթափվեն, մենք հիմա մոտ 15-20 նոր փողոց ենք գցրել հիմնադրողական ծրագրի մեջ, որպեսզի կարողանանք լիցքաթափվել քաղաքի կենտրոնական հատվածը, մասնավորապես Տիգրան մեջ և Գրիգոր Բուսավորիչ հատվածները։ Խնդրում եմ ուղղել որպես մասնագետներ ձեր առաջարկությունները ներկայացնեք այդ տրանսպորտային խնդիրը կարգավորելու համար, որովհետև մանավանդ այդ մարդկանց ոստիկանության ժամերին հետևելությունը
Անդրադարձ կատարվեց նաև քաղաքի գիշերային լուսավորության և ջրամատակարարման ջրահեռացման համակարգերի դժգոհություններին։ Ոլորտների պատասխանատուներին առաջարկվեց անջատումների և վթարների դեպքում արագ տեղեկացնել հանրությանը և օպերատիվորեն աշխատել գործակից կառույցների հետ։ Ինչ վերաբերում է քաղաքի կանաչապատ տարածքների սպասարկմանը, նշվեց, որ խոտածածկերի գեղագիտական տեսքի ապահովման համար առաջիկա 10-ից 15 օրվա ընթացքում կրկնակի մեծացվելու է աշխատանքների ծավալը։ Քաղաքացիների սպասարկման առաջին օղակը համատիրություններն են, ուստի պետք է ուժեղացնել դրանք։ Այդ կապակցությամբ ևս հանձնարարականներ եղան համատիրությունների և բնակարանային տնտեսության և իրավաբանական բաժինների ղեկավարներին։ Նիստի վերջում Վանաձորի քաղաքապետն անդրադարձավ Վանաձորի զարգացման հիմնադրամի կազմավորմանը, որը արտաբ բյուջետային դրամական հոսք ապահովի քաղաքի կարիքների լուծման համար։ Այժմ մշակվում է հիմնադրամի կանոնադրությունը, պատրաստ լինելուն պես այն կներկայացվի ավականունիստին։ Հերմինե Եվրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում իմ գործընկերն անդրադառնում է Լոռու մարզում ոռոգման համակարգի խնդիրներին։ Կանանացանի ավարտից հետո Լոռու մարզում առկա 15,000 հեկտարից ավելի վարելահողերը անհրաժեշտ է ոռոգել։ Լոռու մարզում ոռոգման խնդիրը առկա է դեռ սովետական տարիներից։ Մաշված, կիսավեր կամ ավիրված ջրատարերը ներկայումս չեն արդարացնում իրենց, այդ իսկ պատճառով ոռոգում է միայն մշակված հողերի ընդամենը 10%-ը։ Դեռևս խորհրդային տարիներից մեր մարզում ոռոգման համար նախատեսված էր 15,000 հեկտար հողամաս պետք է ոռոգվեր, սակայն փաստացի ոռոգվում է 9,600-ը։ Անցած տարի մարզում ոռոգվել են ընդամենը 960 հեկտար հողատարածք։ Խնդիրը հիմնականում ոռոգման ցանցերի անմխիթար վիճակն է, որը առաջացել է սովետական միության փլուզումից հետո, երբ գյուղացիները սկսեցին սեպականաշնորել հողատարածքները, այդ կերպ փոխելով ոռոգման ցանցերը։ Բացի դա, երկաշարժից հետո անավարտ մնաց ոռոգման ցանցի մի մասի կառուցումը եւ այլն։ Խոսքը նաև վերաբերում է գետիկի ջրամբարի շինարարությանը, որը անավարտ է այսօր։ Այդ պատճառով նաև հողի սեփականաշնորհումը իր բացական արդյունքը բերել տեխնիկապես եսի նկատի ունեմ, քանի որ ասենք հողամասերը տարբեր ձևերով ձևվեցին, տարբեր մարդկանց հանձնվեցին և այդ ոռոգման ցանցերը հաթարվեցին բնականաբար։ Հաշվի առնելով այս փաստը, վերջին տարիներին մեծ ներդրումներ էին եղել, որի շնորհիվ խնդիրը ստացել է մասնակի լուծում։ Ներկայումս էլ Լոռու մարզպետանը դոնոր կազմակերպությունները փնտրում, որպեսզի խնդիրը ստանա վերջնական լուծում։ 12 թվականից մինչև այսօր մոտ 3.2 միլիոն ԱՄՆ դոլարի և 1 միլիարդ 100 միլիոն դրամի ներդրումներ են կատարվել, դրանք այսօր շարունակվում են, այդ ներդրումները կատարվել, ասենք որոշակի խնդիրներ լուծվել են։ Վերակառուցվել է մոտավորապես 163 կիլոմետր երկարությամբ միջ տնտեսային և ներտնտեսային ոռոգման համակարգ։ Ընդհանրապես ոռոգման համակարգի ներցանցային վիճակը աղետալի վիճակում է բնականաբար, և նաև հասկանում ենք, որ այդ ներցանցային այդ խնդիրներին լուծում տալու համար առելի մեծ գումարներ են հարկավոր, բոլորը հասկանում են դա։ Այդ պատճառով փորձում ենք որոշակի ծրագրեր, որոշակի միջազգային դոնոր կազմակերպությունների նաև ներգրավել, որպեսզի կարողանանք ինչ-ինչ չափով որոշակի համայնքներում, թեկուզ լոկալ խնդիրներ լուծումը տանք։ Լոռու փոխմասպետ Հովհաննես Թադևոսյանը նշում է, որ տարիների ընթացքում բնակիչները ստեղծել են իրենց ոռոգման համակարգը, ինչպես նաև մարզում գործում է 12 պոմպակայան, սակայն վերջիններս աշխատում են 1 պոմպով, որը վնասվելու դեպքում կարող է խնդիրներ առաջացնել։ Թե ինչու է պոմպը փչացավ, չունեն իրենք այլ պոմպ, պահուստային պոմպի մասին է խոսքը, և եթե անկամ մի պոմպը, ասենք, շարքի դուրս է գալիս, օրերով կամ միգուցե շաբաթներով այդ ոռոգման խնդիրը խաթարվում է։ Հովհաննես Թադևոսյանի համոզմամբ, եթե ոռոգման ցանցը հիմնանորոգվի, հնարավոր կլինի ոռոգել վարելահողելի ավելի քան 50%-ը։ Նախորդ տարի առաջացած խնդիրներն էլ մասնակի լուծում են ստացել։ Ներկայումս մարզում ոռոգում չի իրականացվում, այդ իսկ պատճառով այս տարի խնդիրների մասին ահազանգ դեռ չի ստացվել։ Վաշա Մատինյան, Հարություն Գյոզելյան, Մոլորակ։ Մեր լազամբյուղն այսքանով սպառված է, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, իսկ դուք հետևեք նաև եղանակային կանխատեսումներին։ Հաջողություն։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Evaden Ստոմատոլոգիական կլինիկան, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Պլազմա Էլեկտրոնիկս խանութ Սրահը։ Այժմ եղանակի մասին։
Հանրապետության տարածքում հունիսի 14-ից 15-ին շրջանների զգալի մասում 16-ից 17-ը երեկոյան ժամերին, հիմնականում հյուսիսային շրջաններում սպասվում է անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ քամուշ գնացում 20-25 մետր վարկյան արագությամբ, առանձին վայրերում հնարավոր է նաև կաշկուտ։ Քամին հարավարևմտյանը 3-8 մետր վարկյան արագությամբ, 8-ի ջերմաստիճանը 14-ին կբարձրանա 2-3 աստիճանով, 15-ի ցերեկը 16-ի գիշերը նույնքան կնվազի։ Դաշիր քաղաքում սպասվում է գիշերը 11, ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն, օրվա երկրորդ կեսին սպասվում է անձրև և ամպրոպ։ Հալավերդի քաղաքում կանխատեսվում է 15-ից 20 աստիճան տաքություն, սպասվում է այստեղ նույնպես անձրև և ամպրոպ։ Սպիտակ քաղաքում կանխատեսվում է 12 ցերեկը մինչև 23 աստիճան տաքություն, մեծ է այստեղ նույնպես անձրևի հավանականությունը։ Ստեփանավանում կանխատեսվում է 13 ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն, Վանաձորում կդիտվի 15 ցերեկը մինչև 25 աստիճան տաքություն։ Օրվա երկրորդ կեսին մեծ է անձրևի և ամպրոպի հավանականությունը։ Եվ մայրաքաղաքում գիշերը սպասվում է 18 ցերեկը մինչև 32 աստիճան տաքություն։ Այսօրվա համար այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։